Մեր եկեղեցու հավատացյալները շարունակում են պահոց շրջանի երկար ճանապարհը, աղոթքով ու սիրով հաղորդակցվելով հոգևոր հայրերի հորդորներին ու Սուրբ Գրային պատգամներին։ Մեծ պահքի բուն բարեկենդանի և արտաքսման կիրակիներին հաջորդեց անառակի կիրակին։ Եկեղեցու խորանի փակ վարագույրի հետևից պատարագիչ քահանան օրվան նվիրված աղոթքներ ու շարականներ հնչեցրեց։ Անառակ որդու վերադարձը առակը աստվածային սիրո ու գտասերտության լավագույն օրինակն է։ Մեծահարուստ հոր կրտսեր որդին իրեն հասանելիք բաժինը վերցնելով հեռանում է հայրական տնից և վատնում ամբողջ ունեցվածքը։ Սովահար ու թշվառ նա վերադառնում է հայրական տուն և հայրն ուրախությամբ ընդունում է իր մոլորված որդուն։ Դժբախտությունն այն է, որ մենք դառնում ենք անտարբեր ու ծույլ, որից հետո սկսում ենք քանդել այն արժե համակարգը, ինչը մեր կարծիքով կաշկանդում է մեզ ու զրկում ազատությունից, իր քարոզում ասաց Արշակ Սրբազանը։ Կորածը գտնելու, դարձի ճանապարհը հայտնաբերելու համար մեզանից մեծ ջանքեր չեն պահանջվում։ Պարզապես պետք է կամք, աղոթք, սեր ու հավատք, որպեսզի այդ ճանապարհով քայլենք անսայթակ, հանուն մեր զղջումի ու փրկության։ Ոնց որ ես եմ ազգանում, անարակ որդու վերադարձ, որ վաղ թե ուշ մարդիկ վերադառնան Աստծուն։ Ինչ որ չեն հավատում մարդիկ կան, որ չեմ ասում, որ պահք պահեն անպայման, չեմ ասում, որ 48 օր զրկեն իրենց, գոնե հավատան Աստծուն, եթե հաճախ են եկեղեցի։ Ինձ համար կարևորությունը գերակրի տեսքով չէ պահքը, այլ մերձեցումը Աստծո հետ սրտով, հոգով։ Պատարագի վերջում հայոց հայրապետը հավատացյալներին իր օրհնությունը բաշխեց, ուժ ու կարողություն մաղթելով պահեցողության ոչ դյուրին ճանապարհին։